Հեռանկարի ձևաչափով Skype-ով մենք զրուցում ենք փաստաբան Դազելի Վարդանյանի եւ Շանթ հերոստանգերության մեկնաբան Արտյոմ Երկանյանի մեջ։ Շնորհակալություն, սիրելի գործընկերներ, հուսով եմ դուք ինձ լսում եք։ Այո, բարևձեզ։ Եվ այսպես մարդու իրավունքների Եվրոպական դատարանը Գուրգեն Մարգարյանի սպանության գործով հրապարակել է վճիռը։ Դազելի, դուք բավարարված եք այդ վճռով։ Այդ վճիռը բավականին խիստ դիրքորոշում է հայտնել Ադրբեջանի կողմից իրավունքների խախտման վերաբերյալ, դա կյանքի իրավունքն է եւ ազգային խտրականության բացառման հոդվածն է, երկրորդ եւ 14-րդ հոդվածների հիմքով է բողոքը ներկայացվել եւ այս մասով այո բավարարված ենք, ու մյուս մասով դատանը գտել է, որ չի հիմնավորվել Հունգարիայի պատասխանատվությունը արտահանձման մեջ այն բանով, որ ինքը գիտակցել է եւ երաշխիքներ չի ունեցել, որ պատիժը նա չի կրելու, երևի իշխանությունների փոփոխությունը դա դրան օգնեց, դրանով էր պայմանավորված, որտեղ նախորդ իշխանությունները լավատերակ էին, որ Սաֆարովը հերոսացվել է իր երկրում եւ պատիժը չի կրի, եւ դա էր խոչընդոտում արտահանձնումը 8 տարվա ընթացքում, երբ որ իշխանափոխություն եղավ Հունգարիայում, Ֆիդեսը եկավ իշխանության եւ արդեն գործարքի գնաց ադրբեջանական կողմի հետ։ Հունգարիայի բասով Արտյոմ, խախտումներ չեն հայտնաբերվել, մինչդեռ հայկական տեսանկյունից, հա, մեր տեսանկյունից պարզ է, որ արտահանձնել Սաֆարովին առանց երաշխիքներ ստանալու, որնակ շարունակի իր անազատության մեջ մնալ, դա չէր կարելի, բայց ես չգիտեմ, դա քաղաքական առումով հաստատ սխալ է, բայց իրավական առումով կարող է եւ անխոցելի լինել։ Որքան ես հասկանում եմ, հունգարական կողմի փաստաբանները ներկայացրել էին գործը այսպես, որ ոչ մի հիմք չունեին կարծելու, որ Եվրախորհրդի անդամ հանդիսացող պետություն կարող է ահա այսպես բացահայտ խափել, հա, գործընկեր պետությունների, քանի որ ձեռքբերված պայմանավորվածությունը չէր ենթադրում Սաֆարովին արտահանձնելուց հետո արդարացման հնարավորությունը։ Սա այստեղ արդեն պարզապես հավատալու կամ չհավատալու խնդիր է, որը իրավական կատեգորիա չի իհարկե։ Ամեն դեպքում իրավական տեսակետից հունգարացիները իհարկե հաշվարկել էին բոլոր իրենց շանսերը եւ իրենց դիրքերի ամրությունը նախապես ապահովել էին, հավանաբար գիտակցելով, որ ուշ թե շուտ այս պատասխան տալու պահը գալու է։ Այդ իմաստով ինձ շատ չի զարմացրել այն, որ մարդու իրավունքների Եվրոպական դատարանը հունգարական կողմի գործողություններում խախտում չի նկատել։ Ինձ զարմացնում է այն, որ Ադրբեջանի գործողությունները ադեկվատ գնահատական չեն ստացել։ Որքան ես գիտեմ, Նազարին իհարկե ավելի լավ կիմանա եւ կուղի, եթե սխալվում եմ, հայցորների գլխավոր պահանջը հետեւյալն է. եթե Ադրբեջանի գործողությունները իսկապես օրինական չէին, ուրեմն հասնել դրան, որ այդ անօրինական գործողությունների հետևանքը վերացվի։ Այսինքն, եթե Ադրբեջանը իրավունք չի ունեցել ներում շնորհել ծմա ազատազրկված անձին եւ արել է դա, ուրեմն անհրաժեշտ է վերականգնել օրինականությունը, այն է վերադարձնել Սաֆարովին ազատությունից անազատության եւ քննարկել, թե որ երկրում նա պետք է կրի պատիժը, վերադարձնել նրան Հունգարիա, թե երրորդ երկիր, եւ ահա այս գլխավոր հարցի պատասխանը դատարանը չի տվել։ Պաստորեն, եթե դա է եղել հայցվորների պահանջը, իսկ ես այդպես եմ հասկացել պաստաբաններին, ուրեմն այդ իմաստով մարդու իրավունքների Եվրոպական դատարանը, պաստորեն կարելի ասել, հիասթափեցրել է մեզ եւ մերժել է պաստորեն մեր հայցվորների պահանջը։ Պաստորեն Նասելի, այդ բանի մեջ դատավճռում, հա, չկա մի տող այն մասին, որ Սաֆարովը պետք է Ադրբեջանից վերադարձվի կամ Բուդապեշտ, կամ որևէ այլտեղ, հա, եւ այնտեղ շահունակի կրել իր պատիժը։ Չկա այդպիսի կետ։
Այստեղ իրավական տեսակետից մեր երկու մասի պետք է բաժանել։ Ուրեմն շատ կարևոր է, որ այս վճռում հաստատվել է, որ Ադրբեջանի կողմից խախտվել է երկու իրավունք, եւ կյանքի իրավունքը եւ խտրականության այն թույլատրելությունը։ Մյուս կողմից դա այն ինչ որ ասում է Արտյոմը, դա վերաբերում է կատարման։ Արդեն հաստատվել է այն փաստը, որ խախտումը եղել է պետության կողմից, եւ այդ վճռի կատարումը արդեն պետք է հետագայում իրականացվի, եւ դրա համար պատասխանատու է նախարարների կոմիտեն, եւ նախարարների կոմիտեն պիտի որոշի, թե այս վճիրը ինչպես պետք է կատարվի։ Այսինքն սա հետագա գործընթաց է, որով պետք է մենք զբաղվենք։ Այն վճռում չպիտի լինի ինչ որ մի խոսքը։ Ոչ, վճռում եւ դատարանը հաստատում է խախտման փաստը կամ մերժում է խախտման փաստը։ Մնացածը կատարման հետ է կապված։ Եթե մենք նյութական ու բարոյական վնասի հատուցում ուզեինք, իրենք դա դրա մասին կգրեին ու այդ ավելի հեշտ կլիներ, բայց քանի որ դուժողները եւ Գուրգեն Մարկարյանի ընտանիքը հրաժարվեցին ու իրանց համար ամենակարևորը արդարության հաղթանակներ եւ այդ փաստի հաստատումներ, դրա համար այդ փոխհատուցման մասին որևէ խոսք չկա, իսկ մնացածը, որը պրոցեսուալ կարգ է, դա պետք է մշակի արդեն նախարարների կոմիտեն։ Այսինքն հիմա նախարարների կոմիտեն ինչ է անելու։ Նա վերցնելու է դատավճիռը եւ ասելու է Ադրբեջան, էսարա ենարա։ Ադրբեջանը լսելու է դա։ Դա արդեն Ադրբեջանի մոտեցումը կլինի, եւ դրա համար Եվրոպան արդեն իր պատժամիջոցները կարող է կիրառել կամ ճնշումներ գործադրել, որի փորձը արդեն կա։ Կյանքի իրավունքի եւ խտրականության մասին կետերը, հա, եւ որպես հաստատում այդ կետերի, Արտյոմ, փաստաթղթում մի եդի նշվում են ադրբեջանցի պաշտոնյաների, նաև օմբուդսմենի պատգամավորների հայտարարությունները, ըստ որոնց Սաֆարովը հերոս է, հայրենասեր է եւ օրինակ է երիտասարդության համար։ Քաղաքական ինչ հետևանքներ կարող է ունենա այդ արձանագրումը մի եդի, Արտյոմ։ Պես արամ կարևոր է, հա, այդ դատարանը փաստորեն չի ճանաչել, որ Ադրբեջանն է մեղավոր տեղի ունեցած հանցագործության մեջ, հա, հայտնելով, որ համարելով, որ ընդամենը մեկ անհատ Ադրբեջանի բնակչության 8 միլիոնից մեկն է դա կատարել այն ոչ թե ողջ երկիրը։ Բայց ոչ բոլոր դատարավորներն են այդ կարծիքի։ Ուրեմն Պորտուգալիան ներկայացնող դատավոր Պուելո Պոնտոն հատուկ երկու հատուկ կարծիք է արձանագրել, որը կցված է, կցվելու է այդ վճռին, եւ այդ հավելյալ այդ կարծիքում նշում է, որ Ադրբեջանը այն ամենայնիվ պետք է գրի պատասխանատվությունը այդ կատարված հանցագործության, քանի որ ըստ էության Ադրբեջանի կառավարությունը արդարացրել է հանցագործին, նրան ոչ միայն ազատ արձակելով, այլ նաև պարգևատրելով։ Այդ ամենը եւ Ադրբեջանում ընդհանուր տիրող մթնոլորտը վկայում է այն մասին, որ Ադրբեջանը համարել է Ռամիլ Սաֆարովի արարքը լավ բան, որը արժանի է պարգևատրելու։ Ուստի Ադրբեջանը այդ հանցանքի հանցակից է։ Դա ես եմ մեկնաբանում եմ այսպես իմ կողմից Պորտուգալացի դատավորին, բայց որքան հասկանում եմ, նա հենց դա նկատի ուներ։ Այսինքն ոչ բոլորն են միակարծիք Ստրասբուրգի դատարանում, որ Ադրբեջանը որպես պետություն պատասխանատու չէ տեղի ունեցածի համար։ Իդեպ նաև Պորտուգալիան ներկայացնող դատավորի այդ եզրակացությունում ակնարկ է արվում այն մասին, որ հայկական կողմը ազատ կլինի այս վճիրը գերագույն հացիանում այդ մեծ պալատում բողոքարկելու իր ազատության մեջ, եւ ամենայն հավանականությամբ այստեղ նույնպես երևի նազելին ավելի լավ կասի, քան ես, մեր հայցվորները հետևելով փաստաբանների խորհրդին կօգտվեն այդ իրավունքից եւ կպահանջեն, որ այնուամենայնիվ եվրոպական ֆեմիդայի բարձրագույն հացիանը
գնահատական տա, մանավանդ եթե հաշվի առնենք, որ եւ մարդու իրավունքների եվրոպական դատարանի ոչ բոլոր դատավորներն են համաձայն եղել այդ վճռի բովանդակության հետ։ Նազելի, դուք համաձայն եք Արտյոմի հետ, որ վճռում չկա դիտարկում Ադրբեջանի մեղքի մասին, որովհետև վճռում այնուամենայնիվ ասված է, որ Ադրբեջանը չի կարողացել ապացուցել, թե ինչու է ներում շնորել այդպիսի հանցագործություն կատարած մարդուն։ Արդյոք համաձայն եք թե չէ, եւ արդյոք իսկապես պետք է բողոքարկել այս վճռը։ Այստեղ շատ նուրբ իրավաբանական մոտեցում կա, որ ճանաչել են գործընթացային առումով, պրոցեդուրալ առումով Ադրբեջանի մեղքը այս գործում, որպես խախտում, բայց նյութական առումով չի ճանաչվել, որ հենց Ադրբեջանի պետությունն է հանցագործ։ Այստեղ պետք է տարանջատել, եւ այդ դատավորի կարծիքը հենց դրան է վերաբերվում, որ պետք է ճանաչվեր Ադրբեջանին որպես հանցագործ, որ փաստորեն Սաֆարովը պատվեր է կատարել, այնինչ որ ես առաջորդվանից ասում եմ եւ դատավարության ընթացքում անհնար էր դա ապացուցել, սակայն իրենց հենց իրենք ապացուցեցին իրենց հետագա գործողություններով, դա արդարացնելով իրեն բոլոր այդ կոչումները եւ արտոնությունները տրամադրելով, եւ փաստորեն Ալիևը խախտել է ոչ միայն եվրոպական կոնվենցիան արտահանձման մասին, այլ նաև խախտել է իր իսկ ստորագրած հրամանագիրը ներում շնորելու մասին, որում նշված է, որ ցմա բանտարկյալին կարելի է ներում շնորել, եթե ինքը ազատազրկման մեջ է եղել 10 տարի, իսկ Սաֆարովը 8 տարի ազատազրկման մեջ եղել, եւ եթե ներում է շնորվում, ապա պատիժը փոխվում է 25 տարի ազատազրկման, ոչ թե լրիվ ազատ են թողնում, այսինքն իրենք իրենց ազգային օրենսդրությունն են խախտել եւ դրա պատասխանը չունեն, եւ այդ մասով ճանաչել են որպես մեղավոր Ադրբեջանին։ Դուք ասում եք Ալիևը, Նազելի, դուք ասում եք Ալիևը խախտել է կոնվենցիան ներում շնորելու, ներում շնորելով, որ կոնվենցիան որ կետն է խախտել։ Դա դատապարտալներին արտահանձման մասին կոնվենցիան է, որի կողմը մենք ենք Հունգարիան եւ Ադրբեջանը, որտեղ նշված է, որ արտահանձման դեպքում պետք է պատիժը կրի, ոչ թե շարունակի կրել, այլ ոչ թե ազատ արձակվի, այսինքն նույն պայմաններով ինքը պետք է պատիժը կրեր Ադրբեջանում, եւ դրա համար է հարցադրում արվել Հունգարիային, թե արդյոք Ադրբեջանը երաշխիքներ տրամադրել է, մեկ հարց դա է եղել, երկրորդ հարց եղել է Հունգարիային, թե արդյոք իրենք միջև այդ դիմել էին ներ արտահանձման, եւ եթե մերժվել են, ինչ հիմքով են մերժվել, որ ու փաստորեն նախկինում իրենք դիմել են եւ մերժվել են միայն այն հիմքով, որ ինքը հերոսացված է իր երկրում եւ պատիժ չի կրելու, եւ այդ առումով եմ ես գտնում, որ Հունգարիան մեղավոր է եւ Հունգարիայի կողմից խախտումը պետք է հաստատված լիներ, իսկ Ադրբեջանին ինքը հաստատվել է, բայց նյութական առումով չի մեղսակից ճանաչվել այդ հենց կոնկրետ սպանության նյութական առումով։ Արտյոմ, Հունգարիայի մասին, հա, այնուամենայնիվ Հունգարիան ըստ երևույթին առանձնապես շահագրգռված չի Հայաստանի հետ լավ հարաբերություններ ունենալու, եւ դրա համար առանձնապես ռեակցիա չի տալիս, եւ շատ հեշտ ձևով ասում են, մեզ խապել են, մեզ խոստացել են, հետո խապել են եւ այլ, այսինքն առանձնապես շահագրգռություն չունի այս հարցը արդար ձևով լուծելու։ Դե եթե ոչ դատարանում, ապա լրատվամիջոցներում ապացուցվել է, թե որ այս գործարքը ըստ էության կաշառք է ենթադրել, քանի որ անհերքելի փաստեր կան, որոնք վկայում են այն մասին, որ Ադրբեջանը հունգարական պետական պարտատոմսեր գնելով, ներդրումներ անելով խրախուսել է արտահանձնումը։ Այդ իմաստով նշեմ, որ նաև ի տարբերություն Հայաստանի, որում ուր երեք վարչակազմ է փոխվել այդ շրջանում, Հունգարիայում շարունակում է իշխել նույն կուսակցությունը, նույն քաղաքական ուժը եւ նույն վարչապետը, եւ բնական է, որ այսօր էլ նա երբեք չի համարձակվի, հա, վերանայել այն, ինչը ինքն է արել եւ գիտենք ինչի դիմաց է արել։ Այդ իմաստով Հունգարիայում ինչ որ բան կարող է փոխվել միայն իշխանապողությունից հետո, հուսանք, որ դա էլ դրականատեսնել կլինենք։ Նազելի, մի հետ այս որոշման մեջ, դատավորների մեջ կա այսպիսի անուն ազգանում, Լետիֆ Հուսեյնով,
դուք ծանոթ եք այդ անձնավորությանը եւ միանգամից ես խնդրում եմ նաեւ պատասխանեք արդյոք ճիշտ է Արտյոմի առաջարկը որ այս որոշումը պետք է բողոքարկվի բարձր դատարանում Մենք հնարավորություն ունենք եւ իրավունք ունենք բողոքարկելու ի միջալոց հենց ի սկզբանե այդ գործի քննությունը պետք է լիներ Վարշավայի այցանում, բայց Ադրբեջանը դեմ է եղել եւ դրա համար չի քննվել։ Այդ հնարավորությունը կա, բայց դա պետք է քննարկվի դուժողների եւ իրավաճորդների հետ։ Ես այս պահին չեմ կարող պատասխանել։ Լետիվ Հուսեյնով անունը դες ինչ որ բան ասում է, դատավոր, որը որոշման տակ ստորագրել է, հա՞։ Երևի Ադրբեջանի ներկայացուցիչն է, ես չգիտեմ։ Իրավունք ունեն Ադրբեջանի ներկայացուցիչները։ Չեմ կարծում, որ Ադրբեջան, չգիտեմ ով է, ես չեմ կարծում։ Շատ լավ, Արտյոմ, իսկ մի եթե պետք է Բաքու, Բուդապեշտ այդ հնարավոր կոռուպցիոն գործարքին արձագանքի, թե դա իր գործը չի քեզ։ Կարծում եմ այդ իրենց իրավասության հարցը չէ, մանավանդ որ հայցվորները նման պահանջ խնդրանք չեն ներկայացրել։ Այդ իմաստով Եվրոդատարանը իր լիազորությունների սահմաններից դուրս գալ մտադիր չէր եւ այդ ամենը հասկանալի է։ Ես մի բանի վրա ուզում եմ ուշադրություն դարձնել։ Այնուամենայնիվ, հա, թեև գործ ունենք իրավական ասիանի հետ, բայց քաղաքական որոշ ազդեցություններ այնուամենայնիվ Ստրասբուրգի դատարանը իր վրա զգում է։ Եվ ես անզանգ կասկած չունեմ, որ Ադրբեջանի շանտաժի քաղաքականությունը Եվրախորհրդի տարիների պատմություն ունի այս դեպքում ծեր պատրաստվում Մարտին, եթե կհիշես Արամ, շատ կոշտ հայտարարությամբ էր հանդես եկել բոլոր մյուս եվրոպական եւ միջազգային կազմակերպությունների Եվրախորհուրդը իր համար զրո արժեք է ներկայացնում։ Եվրախորհրդի եւ այդ կազմակերպության ենթակառուցվածքների ցանկացած որոշում, վճիռ իր համար դատարկ ձայն է։ Ես գրեթե բառացիորեն եմ մեջբերում նրա խոսքերը։ Այսինքն ինքը ի սկզբանե ակնարկում էր, որ եթե մարդու իրավունքների եվրոպական դատարանը Ադրբեջանի համար անընդունելի վճիր կայացնի, եւ եթե դրանից հետո Եվրախորհրդի նախարարների կոմիտեն սպառնա պատժամիջոցներով Ադրբեջանը չի կատարի միևնույն է այդ վճիրը, անտեսելու է պատժամիջոցների մասին սպառնալիքները, ավելին ժամանակին Ալիևը նույնիսկ դա էր ակնարկել, կմտածի կազմակերպությունը լքելու մասին։ Եվ դա իրականում իրատեսական է, իսկ հանդուրժել, որ եւս մեկ պետություն չկատարի մարդու իրավունքների եվրոպական դատարանի վճիրը, դա արդեն շատ լուրջ հարված է դատարանի համբավի համար։ Մեկ անգամ եղավ այդպես, Ռուսաստանը չկատարեց, պատժամիջոցներ կիրառեցին, այնուհետ առանց որևէ, հա, Մոսկվայի կողմից քայլի այդ պանջամիջոցները հանվեցին, որպիսի չկործնեն այդպիսի ծանրակշիռ անդամի։ Հիմա Ադրբեջանում կարող էր տեղի ունենալ նույնը։ Ադրբեջանը փաստորեն գիտակցաբար շանտաժի էր գնացել եւ նախապես ամիսներ առաջ սկսել էր տեղեկացնել եւ սպառնալ Ստրասբուրգի դատավորներին, որ եթե լինի վճիր, որը անընդունելի է լինելու Բաքվի համար, այն միևնույն է ոչ մի դեպքում չի կատարվելու։ Նազելի, հետևաբար այն վճիրը, որը ընդունվել է, ընդունել է Բաքվի համար, այսինքն խախտվել են երկու հոդվածները կոնվենցիայի, լավ, խախտվել են, ինչ պիտի անի Ադրբեջանը, կատարելու համար ինչ պետք է այս պահից ձեռնարկի, ոչ մի բան էլ չպիտի ձեռնարկի, ինչքան որ հասկանում եմ։ Այս արդեն նախարարների կոմիտեն պետք է ձեռնարկի միջոցներ եւ կոնկրետ որոշի, թե ինչպես այդ խախտումը պետք է վերանա, այսինքն ինչպես պետք է ուժի մեջ մտնի այդ վճիրը։ Արտյոմ, իսկ քեզ հայտնի են արձագանքներ Ադրբեջանից, Ադրբեջանի, չգիտեմ, մամուլում կամ քաղաքական շրջանակների կողմից հենց այս ուրեմն վճիրը։ Ոչ, գիտես, ես ուշ հասա համակարգչին մոտ եւ ադրբեջանական արձագանքները առայժմ չեմ տեսել, բայց առավոտյան արդեն նկատել եմ եվրոպական մամուլում բավական
adekvat եւ օբյեկտիվ հրապարակումները եւ երեկվա Guardian-ի հոդվածներ շատ ծանրակշիր եւ օբյեկտիվ եւ BBC-ի արձագանքը նույնպես հարիր է BBC-ի կեցվածքին այդ իմաստով դա նույնպես եւս մեկ առիթ է եվրոպական հանրության համար ուշադրություն դարձնելու համար հա այն ամենին ինչ տեղի է ունենում եւ ինչ է իրենից ներկայացնում Ադրբեջան պետությունը Նազելի վերջին հարցը հիմա հայկական կողմի անելիքները ըստ ձեզ ես հասկանում եմ որ դուք հիմա չեք ներկայացնում դուժացների շահերը այս պահից չէ այնուամենայնիվ սпасել մինչև նախարարների խորհուրդը ինչ որ բան ձեռնարկի թե ինչ որ իրավական գործընթաց պետք է լինի Զուգահեռ պետք է քննարկումներ լինի թե հետագայում ինչ են կանելու եւ սпасել տեսնել թե ինչպես պետք է կատարվի այս վճիռը պետք է ընդհանուր առմամբ գնահատեմ որ Ադրբեջանի համար սա բավականին խիստ վճիռ է այս պայմաններում նույնիսկ այդ շանտաժների եւ մյուս ճնշումների պայմաններում եւ կարծում եմ որ Ադրբեջանը անակնկալի եկավ այս վճռով ճիշտ է մեր ամբողջ բողոքը չի բավարարվել, բայց բոլոր դեպքերում պետք է գնահատականը տալ, պարզ է, որ քաղաքական կողմ ունի ցանկացած վճիռ այդ մարմնի, բայց բոլոր դեպքերում այդ երկու հոդվածներով մեղավոր ճանաչել եւ այդ երկու հոդվածներով խախտում ճանաչել Ադրբեջանի կողմից դա շատ կարեւոր փաստ էր, որը մենք պետք է արձանագրենք եւ եթե նույնիսկ Ադրբեջանը չկատարի վճիռը, դա արդեն իրենց դեմքը ցույց կտա, ինչպես արդեն Արտյոմ ասեց, առանց այդ գիտեն ինչ է իրենից ներկայացնում այդ երկիրը եւ երկրի ղեկավարը, փաստորեն երկրի ղեկավարը հանցագից է դարrel այդ մասն մարդասպանին Եվ ընթացքը ցույց կտա, բոլոր դեպքերում ճնշումներ կարող է կոմիտեն կիրառել Ադրբեջանի վրա, այդպես չի, որ իրենք անտեսում են, օրինակ Մամեդովի գործով իրենք հասան նրան, որ կատարվեց վճիռը, եւ կարծում եմ, որ այս վճիռը նույնպես կկատարվի։ Շնորհակալություն, սիրելի գործընկերներ։ Ես հեռուստադիտողներին հիշեցնեմ, որ հեռանկարի ձևաչափով Skype-ով մենք զրուցում էինք փաստաբան Նազելի Վարդանյանի եւ Շանթ հեռուստաընկերության մեկնաբան Արտյոմ Երկանյանի հետ։